օրերը սախալ քաղաքի շրջանի Դերենիկ Դեմիրճյանի անվան թիվ 4-րդ միջնակարգ դպրոցում կայացավ հայոց պատմության հերթական մրցույթի եզրափակիչ փուլը։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս կազմակերպիչներից, նաև շնորհակալություն եմ հայտնում մեր դպրոցի դիրեկտորից Սաշա Ղաբաբյանից եւ շնորհակալություն եմ հայտնում նաև մեր պատմության դասադու Վահան Բերակչյանից։ Իհարկե ինձ շատ դուր են եկել այս կազմակերպությունները եւ ես հպարտ եմ, որ մասնակցում եմ այս Օլիմպիադային։ Մեր տպավորությունները շատ հիանալի են, մենք մասնակցել ենք տարբեր խաղերի, գնացել ենք հանրահաշվի ֆիզիկայի մրցույթներին, այս եզրափակիչ փուլում եւս ուզում ենք հաղթել եւ ակնկալիքները մեծել։ Հույսով ենք, որ այս անգամ կունենանք։ Հայոց պատմության մրցույթը տեղի է ունեցել Ախալցիխեի, Նինոցմինդայի եւ Ախալքալաքի շրջաններում, որին մասնակցում էին շրջանների եւ գյուղերի տարբեր դասարանների աշակերտները։ Ինչ վերաբերվում է այս փուլին, այնքան դժվար չէ, ինչքան թվում է։ Միայն պետք է ճիշտ գրել եւ սա քննություն է, պետական քննություն, դրա համար էլ մրցանակների շնորհիվ կարողանում ենք ընդունվել պետական համալսարան։ Հուսով եմ ամեն ինչ կվերջանա հաջողությամբ։ Դա երիտասարդական միության կազմակերպած ինտելեկտուալ խաղ մրցույթներ եւ երրորդ փուլին, որ անցկացված այստեղ Դեմիրճյան դպրոցում, ես գրավել եմ առաջ տեղը։ Իսկ երրորդ փուլում նույնպես առաջ տեղը։ Հայոց պատմության հերթական մրցույթի եւ եզրափակիչ փուլի հովանավորներն են Խոմ կազմակերպությունը եւ Ակունք թերթի խմբագրակազմը։ Այսօր Հայոց պատմության մրցույթի, որը կազմակերպվել է Վրաստանի Հայոց միության եւ Ակունք թերթի խմբագրակազմի կողմից, եզրափակիչ փուլն է անցկացվում Ախալքալաքի Դերենիկ Դեմիրճյանի անվան դպրոցում։ Եզրափակիչ փուլին մասնակցում են 3 շրջանների աշակերտներ, 7-ից մինչև 11-րդ դասարան։ Իհարկե խմբավորված է 7-ից 9-րդ դասարանը մեկ խումբ, 10-11-րդը առանձին խումբ։ Աշակերտների ընդհանուր քանակը 10-ից 11-րդ դասարաններում 44 աշակերտ է մասնակցում, 7-ից 9-րդ դասարան 27 աշակերտ։ Հայոց պատմությունը ջավախկում պահելու համար։ Հայոց պատմությունը պլանով չի տված, ֆակուլտատիվների հաշվին է մի ժամ, եւ աշխատում ենք, որ ինչքան հնարավոր է երեխաներին հասցնենք մեր դարերի խորքից եկած հարուստ, գեղեցիկ դառնություններով, լի ուրախություններով շատ քիչ հայոց պատմությունը։ Հայոց պատմության մրցույթին եւ եզրափակիչ փուլին մասնակցում էին 71 աշակերտներ։ Հաղթողներին քննություններից հետո սպասվում էր մրցանակաբաշխումներ, պատվոգրեր եւ դրամական պարգևներ։